Հայոց ցեղասպանությունը միայն մեր անցյալը չէ, այն ապրում է նաև հիմա մեզ հետ, թե Հայաստանում և թե Սփյուռքում ապրող բազմամիլիոն հայերի հետ։ Վերջին 105 տարիների ընթացքում հայոց ցեղասպանությունը մեր կյանքի անբաժան ուղեկիցն է եղել, որպես մեր ժողովրդի հազարամյակների պատմության թերևս ամենադաժան էջ, որպես մեր նախորդ 1 դարի ընթացքում բոլոր ձեռքբերումների և ստեղծածի հետ միասին ապրած մի երևույթ, որը մեզ ստիպում է ապրել ու արարել, պայքարել հանուն արդարության և հանուն դրա կրկնությունը բացառելու։ Եվ այսպես հրաշալի Հայաստանն է ձեզ հետ եւ այսօր մենք խոսելու ենք ցեղասպանության 105 ամյակի մասին, ինչ խորհուրդ ունի այն այս տարի, ինչով է տարբերվում այս տարվա միջոցառումները նախորդ տարիներից եւ հաշվի առնելով նաեւ այս արտակարգ իրավիճակը, կարանտինը, ինչ ենք մենք տեսնում այսօր, Միրան ջան, ինչ առանձնահատկություն կառանձնացներ այս տարվա ոգեկոչման արարողությունից ընդհանրապես միջոցառումից։ Սերգեյ, մենք նախորդ տարի հրաշալի Հայաստան հաղորդաշարի ձևաչափում անդրադարձել էինք Ծիծեռնակաբերդի հուշահամալիրին, պատմությանը, հետաքրքիր դրվագներին, ինչպես էր այդ կառուցվել, ինչ այսպես քաղաքական, սոցիալական նախադրյալներ էր ունեցել, ինչ նպատակներ, գաղափարախոսություն էր դրվել տակը, բայց այս տարի, քանի որ այս համավարակի պայմաններում մենք չենք կարողանում դաշտային աշխատանքների անցնել, այսպես ասենք, բայց նաև չենք կարող շրջանցել հայոց ցեղասպանության թեման, որովհետև դա մեր կյանքի ուղեկիցն է եւ դա միայն անցյալը չի, դա նաեւ ներկան է։ Մեր հետ ապրում է, մեր բոլորի հետ ապրում է։ Այս ձևաչափով մենք փորձենք հասկանալ, թե ինչ առանձնահատկություններ, երևի թե գլխավոր ամենամեծ առանձնահատկությունը այն էր, որ հուշահամալիրի ստեղծման պահից առաջին անգամ մարդկանց հոսքը դեպի Ծիծեռնակաբերդի բարձրունք արգելված էր։ Փակ էր ընդհանուր, Բարետատունը արգելել է եւ այս պայմաններում փորձ կատարվեց, չգիտեմ, հեռավար, հեռուստատեսային, այսպես լուսային, ինչ որ խորհուրդներով, խորհրդանշերով, խորհրդանիշներով, ինչ որ բան կազմակերպել։ Ինչ որ բան ստացվեց, բայց այնուամենայնիվ ցավալի է, որ մեր ժողովուրդը չկարողացավ գնալ եւ իր հարգանքի տուրքը մատուցել հենց այդ օրը Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հայոց ոգեկոչել եւ ստիպված էր հայոց մեծ Եղեռնի զոհերին ոգեկոչել այսպես հեռավար տարբերակով։ Նաեւ անախորժ էր, որ ստացվեց այնպես, որ Հայաստանի միայն իշխանության բարձրագույն մարմինների ղեկավարները, այսինքն կորոնավիրուսը իրենց չէր վերաբերվում եւ իրենք կարող էին, բայց օրինակ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմության առաջնորդները չէին կարող կամ չգիտեմ հասարակայինը չի կարելի, բոլորին չի կարելի, եթե կարելի է, ուրեմն բոլորին է կարելի, ամեն դեպքում սա այսպես շատ ակնհայտ առանձնահատկություններ այս տարի, որով ապրիլի 24-ը փաստացի աչքի ընկավ։ Իսկ եթե վիրտուալ տիրույթում նայենք, որքանով ապահովեց այն, ինչ որ սովորաբար ապահովում է թե ուշադրությունը, թե մասնակցությունը վիրտուալ տիրույթում արձագանքներով եւ ներգրավվածությամբ
Վիրտուալ տիրույթով ես չէի ասի, որ Հայաստանի իշխանությունները կամ այլ կազմակերպչական մասով այս խնդրում թերացել են կամ չեն թերացել, որովհետև վիրտուալ տիրույթում անկախ ամեն ինչից ես նորից կրկնում, հայոց ցեղասպանությունը մեր բոլորի ներկայում ապրում է, այդ ցավը մեր հետ ապրում է եւ հայերի երևի թե 90%-ը այդպես է դաստիարակվել եւ այդ արժեքներով է ապրել եւ այդ օրը շատ լավ հիշում է եւ իր հիշողությունների մասին, իր խոսքի մասին ինքը անպայման սոցիալական ցանցերում վիրտուալ տիրույթում կիսվում է, այսինքն եթե ընդհանրապես պետությունը ոչինչ էլ չկազմակերպի, միևնույնն է քաղաքացիները այդ օրը իրենց խոսքը ասելու են եւ ոգեկոչելու են։ Վիրտուալ տիրույթում ըստ էության խնդիր չկար, բայց առանձնահատուկ է նաեւ նրանով, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը սկսած 92 թվականից մինչև այսօր իր արտաքին քաղաքականության բաղադրիչներում հայոց ցեղասպանության ճանաչումը միջազգային եւ դատապարտումը միշտ օգտագործել է եւ երևի թե առաջին անգամ այս վերջին 30 տարիների ընթացքում մենք տեսանք ապրիլ ամսին աննախադեպ քիչ միջազգային արձագանքներ, սկսած թե համաշխարհային մամուլից, թե տարբեր պետությունների այսպես ձևակերպումներ, հայտարարություններ, կոչեր, որոնք ուղղակի բացակայում էին, հա։ Այ դա հետաքրքիր է, դա մի կողմից, հա, ամբողջ աշխարհը բնականաբար կորոնավիրուսի այդ բանի մեջ է, բայց մյուս կողմից գուցե նաև ինչ որ կազմակերպչական կամ արդեն թեման է, ի վերջո 100-ամյակից հետո մի տեսակ շատ է հերվանում, արդեն 105-ամյակ, հետագայում ավելի շատ կազմակերպչական նաև հարց է, դիվանագիտական ինչ որ հարց է, թե ավելի շատ այս կոնյունկտուրան է վիրուսային կողքով։ Ես կարծում եմ, որ երկուսն էլ կա, չնայած անկախ համավարակից կորոնավիրուսի, այնուամենայնիվ աշխարհում մենք տեսնում ենք, որ քաղաքական գործընթացները զարգանում են եւ զարգանում են արագ տեմպերով, ել չասած աշխարհակաղակական զարգացումների մասին, այսինքն կորոնավիրուսը չի սպանել քաղաքականությանը, կորոնավիրուսը չի սպանել նաեւ աշխարհակաղակականությանը։ Այստեղ երկու պատճառ կա, առաջինը Հայաստանի ներկայիս իշխանությունները ինչքան փորձեն քողարկվել, ինչքան էլ փորձեն թողա այսպես խտածածկույց ստեղծել եւ հերքել, բայց այնուամենայնիվ բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները ազգային իշխանություններ չեն եւ ազգայինի հետ առանձնապես ոչ մի կապ չունեն եւ այդ գաղափարախոսության կրողը չեն, որը արտահայտվում է նաեւ իրենց մոտեցումներով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման մասով։ Սա մի ուղղություն է։ Երկրորդ ուղղությունը, որ արտաքին քաղաքական գործնեության շրջանակներում իրոք թերացել են եւ եթե 30 տարի շարունակ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականություն լավ, վատ, մի քիչ ակտիվ, մի քիչ пассив, մեկը մի քիչ ավելի, այսպես չգիտեմ, բովանդակային, մեկը մի քիչ ավելի շատ ուշադրություն գրավելու համար, բայց 30 տարիների ընթացքում ցեղասպանության խնդիրը մշտապես այսպես արտաքին քաղաքականության օրակարգում եղել է։ Վերջին 2 տարիներին մենք տեսնում ենք, որ Հայաստանի մասով Հայաստանի իշխանությունների դա ուղղակի գոյություն չունի, հետևաբար էլ եթե գիտեք 105 տարի է անցել եւ տարբեր երկրներ, տարբեր պետություններ, եթե դու ինքդ չես իրենց այս տերմինը օգտագործենք, բզում, եթե ինքդ դու չես աշխատանք տանում այդ երկրում իրենց քաղաքացիական հասարակության հետ, քաղաքական շրջանակների հետ, լոբիստական շրջանակների հետ, իրենք ինչի պետք է որոշակի մոտիվացիա ունենան եւ ապրիլի 24-ին հիշեցնեն իրենց ողջարում, որ հայերի ցեղասպանություն է եղել, դա պետք է ճանաչել եւ դատապարտել։ Այսինքն, այստեղ խնդիրը այնուամենայնիվ մենք ոնց գալիս ենք նորից հանգում ենք եւ առնում ենք Հայաստանի իշխանությունների գործելավոճը։ Այսինքն դա նաև դիվանագիտական նպաստավոր բարենպաստ միջավայր է նաև պետք ստեղծել, որի բացակայությունը նաև վերջի իրադարձություններով է, հա, ոնց որ սիմպտոմատիկ երևում, այդ Լավրովի հայտարարության հետ կապված, այսինքն այդ ոնց որ խոժոր կնճռոտ մասերը դիվանագիտության ակնհայտ են դառնում, ինչը եւս ազդում է, հա, ենթադրում եմ նաև մյուս դիվանագիտական դրսևորումների վրա, նաև Արցախի ընտրությունների հետ կապված եղան
շատ ավելի շատ բացասական նույնիսկ բարեկամական երկրներից, հա, ինչ որ սիմպտոմներ դիվանագիտական, որոնք էլի ցույց են տալի, որ ինչ որ խնդիր կա ու այդ խնդիրը գլոբալ առումով ազդում է մյուս բոլոր նաև առաջին հայացքից ավելի նեյտրալ հարցերի վրա։ Գիտեք, խնդիրը հենց այն է, որ արդեն ակնառու է դարձել, հա, այսպես այսբերգի գագաթը երևում է, որ արտաքին քաղաքականության բնագավառում կան լրջագույն խնդիրներ։ Ամենայն դեպս նախկին 2 տարիների ընթացքում մեզ հետ ազնիվ չեն եղել եւ հիմա տարբեր երկրների պաշտոնյաների հայտարարությունները ուղղակի վկայում եւ ապացուցում են, որ 2 տարի շատ հարցերում մեզ ուղղակի ստել են եւ մենք կարող ենք կանգնենք փաստի առաջ։ Եվ այդ փայլուն հարաբերությունների մասին է ենթադրում եմ։ Փայլուն հարաբերությունների թեզը ոնց է առաջանում։ 30 տարիների ընթացքում, չգիտեմ, հայ-ռուսական հարաբերությունների մասով եթե նայենք, օրինակ միշտ Ռուսաստանից եղել է արձագանք ցեղասպանության, հայոց ցեղասպանության այդ օրվա կապակցությամբ, ասենք սա աննախադեպ երևույթ էր, որ կա 0 արձագանք։ Իսկ մեծ քաղաքականության մեջ նման դեպքեր չեն լինում, ուղղակի չեն լինում։ Եվ սա շատ հարմար, այսպես ասենք, հա, պատեհառիթ է քննարկման առարկա դարձնելու նաև սրանից 105 տարի առաջ տեղի ունեցած երևույթները։ Ինչ է կարծում մեր ժողովուրդը, հա, աշխարհում եթե մենք ասում ենք կա օրինակ 10 միլիոն հայ, այդ 10 միլիոն հայը մենք բոլորս մտածում ենք, որ մենք խելոք մեր համար արևմտյան Հայաստանում ոչխար ենք պահում, այսպես խելոք գյուղացիներ էինք, հանգիստ արհեստավորներ էինք քաղաքներում եւ չգիտես ինչի տենց որոշեցին թուրքերը, որ պետք է մեզ բնաջնջեն, դե Ռուսաստանը, Ֆրանսիան, Անգլիան, իրենք բոլորը մեզ այսպես մղեցին արկածախնդրության, հետևանքը եղավ ցեղասպանություն։ Այսինքն մեր ընկալումներում մեծ հաշվով, եթե մենք նայենք ավելի բարձրացնենք, ստացվում է, որ բոլորը մեղավոր էին, բացի մեզանից։ Եվ մենք այդպես էլ այս նախորդ 105 տարիների ընթացքում հասարակական, քաղաքական, փիլիսոփայական, պատմագիտական մակարդակով երբևիցե չենք փորձել քննարկման առարկա դարձնել, թե մենք ինչով էինք մեղավոր, լավ որտեղ մենք սխալվեցինք, մենք որտեղ սայթաքեցինք։ Սա շատ կարևոր հանգամանք է, ինչով է կարևոր, որ մենք պատմությունից պետք է դասեր քաղենք, հա, հայոց ցեղասպանությունը դա մեր պատմության, մեր 5000-ամյա մոտ պատմության ամենադաժան էջն է, որտեղ մենք հայրենազրկվել ենք եւ այս ամենից մենք գոնե այսպես հիշելով, դատապարտելով եւ պահանջելով հանդերձ, մենք պետք է եզրահանգումներ անենք եւ դասեր քաղենք, որպեսզի հետագայում մեր պատմության ընթացքում այլևս երբեք դա չկրկնվի, որպեսզի չկրկնվի, մենք պետք է իմանանք նաեւ որտեղ մենք սխալվեցինք, որտեղ մենք սայթաքեցինք։ Այս դիսկուրսը ուղղակի բացակայում է։ Իսկ գուցե բացակայում է, որովհետեւ մենք, չգիտեմ, վախենում ենք շատ դառը ճշմարտություններ բացահայտել կամ ինչ որ շատ անհարմար բաներ բացահայտել կամ ուղղակի համակերպվել ենք ու զոհի կեցվածքը ոնց որ ավելի դառել է ասեն սովորական ու ինքնակնդատաբար այդ մոտեցումը ուղղակի չի ձևավորվել, հա, այդ մշակույթը դա է, հա։ Իներցիայով շատ բան գնում է, գիտես ոնց Սերգեյ, եթե ցեղասպանությունից 10 տարի հետո, նույնիսկ 20 տարի լավ հասկացանք 30 տարի հետո կա խնդիր, կա հոգեբանական խնդիր, որոշել են խուսանավել շատ հարցերում, որոշել են, որ ժամանակը չի, բայց արդեն 105 տարի է անցել եւ այդ 105 տարի հետո մենք ուղղակի պարտավոր ենք որ առաջ բացել նաեւ դիսկուրսը, հասկանալ թե մեր սխալը որտեղ է եղել, մեր ազգային էլիտաները որտեղ են սխալվել, որ պահից ինչ որոշումներից հետո այսպես պարզ դարձավ, որ օրինակ երիտթուրքական կառավարությունը վերջ որոշել է, որ մեզ պետք է ոչնչացնի, մենք ինչ արեցինք, մենք բնաջնջման ինչ քայլերի գնացինք, որից հետո պատասխանը եղավ սա։ Սա զուտ պատմագիտական կամ պատմական ճշմարտության բացահայտման խնդիր չէ։ Սա սովորական դաս է, որ մենք պետք է քաղենք որպես ազգ, որպես ժողովուրդ եւ որպես պետություն։ Բայց դրա համար նախ եւ առաջ պետք է լինի այդ դիսկուրսը։ Օրինակ, հա, ցեղասպանության հուշահամալիրը, երբ որ կառուցում էին
60-ականներին Հայաստանում եւ դրանից հետո ամեն տարի ապրիլի 24-ին այսպես տասնյակ հազարավոր հոսքով մարդկային գնում էին այդտեղ հարգանքի տուրք մատուցելու որոշակի խորհրդանիշ ունի, չէ՞, համ այսպես ճարտարապետական առումով, այսինքն մարդը որ գալիս է այստեղ ինչ պետք է ընկալի, ինչ պետք է իր հետ տանի, համ էլ գաղափարախոսական առումով Հիմա օրինակ այսքան տարի անցել է եւ ժամանակն է որպեսզի մենք հիմա հասկանանք ասենք այդ խորհրդանիշները ինչ է տարել մեր ժողովուրդը մենք ինչ է ընկալում միայն դա բավարար է որ այդ օրը գնացին այսպես ծաղիկ դրեցին ինչ որ մի մասն էլ բոլորս տեսել ենք չէ արևածաղկում են գնում ինչ որ իրենց համար ուղղակի այսպես ոչ աշխատանքային օր է քայլելու ինչ որ բան դե տակնել դե թուրքերը 100 քանի տարի առաջ մեզ բնաջնջել են մենք էլ եկել ենք մեր նախնիների հիշատակի համար որ ծաղիկ դնեն գնանք սա բավարար է ժամանակակից աշխարհում մեր համար թե բավարար չէ Սրանք դիսկուրսներ են որոնք պետք է այսպես քննության առարկա լինեն եւ առնվազն հասարակական քաղաքական քննարկումների օրակարգում լինեն առնվազն Իսկ ինչ ազդեցություն էր ակնկալվում թեկուզ այն ժամանակ որ այդ համալիրի ստեղծումը պետք է ունենար, արդյոք ավելի պետք է մոբիլիզացներ, պետք է ավելի սթափեցներ, ավելի չգիտեմ, կարգապահ, ավելի բարոյապես բարձր դարձնել, որովհետև հիմա հետաքրքիր բան կարդացի երեք, որ այդ օրը կարծես բոլորս շատ միասնական ենք, բոլորս նույն ցավն ենք ապրում հիշում, իսկ հաջորդ օրը նույն սիգարետը գցում են փողոցում, նույն աղբը գցում են դեր, իրար խաբում եւ քաշում են եւ ստում են եւ այլն, այսինքն ինչ որ ազդեցություն պետքա երևի դա ունենար, բայց ինչ որ ձով կաղում է, հա Սերգեյ, ես կարծում եմ, որ խորհրդային իշխանության ստեղծած հուշահամալիրը եւ այդ քաղաքականությունը, որ այդ տարիներին 60-ականներին սկսված իրականացվել է, իր բտուները տվել է, իր խնդիրը լուծել է։ Ամենայն դեպս մինչև այդ ժամանակաշրջան խորհրդային Հայաստանի տարածքում առնվազն հայոց ցեղասպանության մասին խոսելը ուղղակի արգելված է։ Որ տոտալ այդ մասին չենք խոսում, դա չենք քննարկում, չենք պահանջում, չենք հիշում։ 60-ականներից երբ որ սա որոշվեց, որ այսպես չի լինի, այսպես ապրել այլևս հնարավոր չէ եւ պետք է նոր այսպես ճանապարհով գնալ, կառուցվեց հուշահամալիրը հետաքրքիր խորհրդանշական լուծումներով, որը իր խնդիրը լուծել է։ Խնդիրը լուծել է մինչև անկախացում Հայաստանի, որովհետեւ արդեն հայտնվել ենք մեր լրիվ այլ պայմաններում, ունենք անկախ պետություն, որը իր արտաքին քաղաքական գործիքակազմում կարող է նաև հայոց ցեղասպանության, ճանաչման եւ դատապարտման խնդիրը առաջ տանել եւ փորձել դա հերթական անգամ չդարձնել համաշխարհային դիվանագիտության ֆուտբոլի գնդակ, հա։ Ասես Թուրքիային գոլ խփելու համար չօգտագործեն դա հայկական հարցը, ինչպես այսպես հարյուրավոր տարիներ միջազգային դիվանագիտությունը օգտագործել է։ Դրա համար է պետությունը, դրա մասին է պետությունը։ Ժամանակակից մեր պետությունը արդեն պետք է ժամանակն է, որ քննարկի այլ երևույթների մասին, քննարկի եւ հասկան բավարար է այն ինչ որ մենք անում ենք իներցիոն, հա, 60-ականներից սկսած, թե բավարար չէ այնուամենայնիվ այդ գործիքակազմը իրեն սպառել է, թե դեռևս պոտենցիալ ունի։ Այսինքն այդ ժամանակահատվածով մենք արդեն տևական ժամանակ է անցել հուշահամալիրի կառուցումից հետո եւ մենք հիմա արդեն ունենք վիճակագրություն, որպեսզի հասկանանք, թե դա ինչ է խորհրդանշական առումով, գաղափարական առումով, բավարար է այդ աշխատանքը, թե բավարար չէ, թե մտածենք հավելյալ գործիքների մասին, հավելյալ, չգիտեմ, խնդիրների մասին, որոնք մեզ կօգնեն վերապրել այդ մեծ ցավը, դրան գումարած լուծել այն գերխնդիրը, որ մեր առջև կա, իսկ այդ գերխնդիրը այսօր էլ առկա է, հա, այլևս երբեք։ Այսինքն մենք հիմա ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ նույն ցեղասպանությունը իրականացրած պետությունը ոչ մի կերպ չի ընդունում, որ ինքը ցեղասպանություն է կատարել եւ հրաժարվում է նաեւ Հայաստանի հետ, ասենք, ուղիղ առանց նախապայմանների դիվանագիտական հարաբերություններ կառուցել եւ կա նաեւ նրա փոքր եղբայրը, որը այսպես ավտոմատներով բաց սահմանին կանգնած պատեհառիթը բաց չեն թողնում կրկնելու այն, ինչ եղել է 105 տարի առաջ։ Այսինքն սա այսպես վիրտուալ ինչ որ մարտահրավեր չէ, ոչ էլ կապրիզ է, հա, որ չգիտեմ, այլևս երբեք կամ լավ մենք ցեղասպանված ժողովուրդ ենք, այնպես անենք, որ ուրիշներն էլ չցեղասպանվեն։ Ոչ, մենք լինելով ցեղասպանված ժողովուրդ
մենք այսօր էլ ունենք այդ վտանգը, որովհետև իրականացնողները ցեղասպանությունը այդ պետությունները կան եւ իրենք մինչեւ այսօր չեն ընդունում, որ իրենք հանցագործություն են կատարել եւ նույնիսկ չեն պատրաստվում ներողություն խնդրել։ Չեմ ասում փոխհատուցման մասին, այլ խնդիրների մասին, նույնիսկ ներողություն չեն պատրաստվում, այսինքն փաստը չեն ճանաչում իրենք։ Եվ սա վտանգ է, եւ այս վտանգի պայմաններում մենք ապրում ենք արդեն սերնդեսերունդ եւ պետք է լուծումներ գտնել։ Այսինքն առնվազն սա հիշելը եւ այդ հիշողությունը պահելը պետք է ստիմուլ լինի նրա, որպեսզի կանխարգելի նման բան ապագայում, բայց այդտեղ ոնց որ փոքր դիսոնանս լինի նրա հետ թե ինչպես ենք մենք էմոցիոնալ դաշտում, հա, այդ օրը նշում եւ տարբեր, չգիտեմ, լուսային, ոչ լուսային էֆեկտներով փորձում ենք ցույց տալ ինչքան կարեւոր է եւ մյուս կողմից ինչքան բան է արվում պատրաստվելու եւ չգիտեմ հզորանալու համապատասխան ինչ որ հզորություններ ձեռք բերելու վրա, որպեսզի նման բան էլ չկրկնվի, որովհետեւ թվում է որ տենց այդ մի օրը մենք չգիտեմ շատ սոլիդար ենք, բայց արդյոք մենք անում ենք մեզանից ամեն մի բան կախված, որ ցանկացած նույնիսկ միտքը նման բան կրկնելու չեզոքացնենք։ Այստեղ ոնց որ փոքր դիսոնանս կա, ու գուցե նաև մեծ։ Շատ լուրջ դիսոնանս կա, շատ լուրջ խնդիրներ կա նաև Հայաստան-Սփյուռք, այսպես ասած, հարաբերությունների մասին, որովհետև եթե ցեղասպան պետությունը այդ ցեղասպանությունը փորձի կրկնել, այդ կրկնության հարվածի տակ ընկնելու ենք, օրինակ ես ու դու, որ ապրում ենք Արաքս գետից այս կողմ Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ մենք ոչ միայն խոսքերով, ոչ միայն ապրիլի 24-ին հիշելով, այլ նաև շատ այլ գործիքակազմով մենք պարտավոր ենք մեր իսկ անվտանգությունը, հա, միասին ապահովել, որպեսզի դա այլևս չկրկնվի, բայց օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդեն երրորդ սերունդը ցեղասպանությունից հետո ենթադրենք ապրող մարդուն դա իրեն չի սպառնում, որովհետև Թուրքիան չի գնալու հասնի Կալիֆոռնիայի նահանգ եւ այնտեղ հատուկ հայերի համար ցեղասպանություն իրականացնի, բայց քանի որ Թուրքիան ունի աշխարհաքաղաքական ծրագրեր, ստրատեգիական, ռազմավարական ծրագրեր Հարավային Կովկասում, Կենտրոնական Ասիայում, ընդհանրապես այս հայ եվրասիական ֆորում այս տարածաշրջանում, ապա երբեք էլ գաղտնիք չի եղել, որ ցանկացած պատեհ պահին պետությունը, որը կատարել է այդ հանցագործությունը եւ նույնիսկ փաստը չի ցանկանում ընդունել իր կատարած հանցագործության, կարող է իր ծրագրերի համար նույնը իրականացնել։ Մենք տեսել ենք, չէ՞, նատակամի վերջերս նաեւ, ասենք 30 տարի սրանից առաջ մենք տեսել ենք Բաքվում ինչ են արել, հա, նույն, հա, թուրքերի փոքրիկ եղբայրները, իրենք են, չէ, հայտարարում, որ իրենք մեկ ժողովուրդ են երկու պետություն, ինչ է տեղի ունեցել Բաքվում, ինչ է տեղի ունեցել Սումգայիթում, ինչ է տեղի ունեցել Մարաղայում եւ 2016 թվականին ինչ տեղի ունեցավ Թալիշ գյուղում, երբ ընդամենը մի քանի ժամով ադրբեջանական դիվերսիոն խումբը կարողացել էր մտնել այդ գյուղ։ Մենք այդ բոլորը տեսել ենք, դա տեսել է ողջ աշխարհը, դա աշխարհի աչքի առջև է կանգնած եղել։ Եվ այստեղ մեր անվտանգության ապահովման միակ ձևաչափը դա մեր պետությունն է իր զինված ուժերով։ Այլ տարբերակ մենք չունենք եւ օրինակ ես ու դու ամեն ինչ պետք է անենք, որ մեր պետությունը զինված ուժերով լինի ուժեղ եւ կասեցնի այն վտանգը, որը մեզ սպառնում է։ Այսինքն այս դիսոնանսները շատ են, բայց դրա համար պետք է համապատասխան միջավայր, պետք է համապատասխան մթնոլորտ, որպեսզի այս քննարկումը Հայաստանի, Սփյուռքի միջև տեղի ունենա, դրան գումարած տեղի ունենա նաեւ այն հանրային ձևավորվի հանրային միջավայրը եւ մենք ի վերջո խելքի գանք, որ թշնամիներ մենք ունենք սահմաններից այն կողմ։ Մեր երկրում, մեր ժողովրդի մեջ թշնամիներ, յան ազգանունով մարդկանց մեջ թշնամիներ ման չգանք, որովհետև եթե մենք չենք կարողանում համախմբվել ու չունենք մինչև այսօր, հա, կարմիր գծեր շատ թեմաների հետ կապված եւ չունենք կոնսենսուսներ, դրա հետևանքը կարող է լինել շատ կործանարար։ Եվ ընդհանրապես ես ցանկանայի, որ մենք եզրահանգեինք այն մոտեցմամբ, որ ընդունված է, չէ, այսպես պոպուլիստական հայտարարությունների տեսքով ասում են ժողովուրդը երբեք չի սխալվում։
Դա օրինակ մենք պետք է մեր ժողովրդով որոշենք, որ դա սխալ այսպես արտահայտություն է, չկա նման բան։ Ժողովուրդը սխալվում է, այն էլ ինչպես է սխալվում, եւ եթե հատկապես խոսքը գնում է հայ ժողովրդի մասին, որովհետեւ չսխալվող ժողովուրդը չի ցեղասպանվում։ Չկա այդպիսի բան, չսխալվող ժողովուրդը չի ցեղասպանվում։ Ես առաջարկում եմ այսքանով մենք այսօր սահմանափակվենք եւ բոլորով փորձենք սկսել մտածել, թե 105 տարի առաջ եւ դրանից առաջ որտեղ մենք սխալվեցինք, որտեղ մենք սայթակեցինք, մեր ազգային էլիտան որտեղ այդ ժամանակ սխալ հաշվարկեց, որի հետևանքով մենք ենթարկվեցինք ցեղասպանության, ինչը մեզ կօգնի հետագայում խուսափելու նման ողբերգական եւ ռազմավարական տեսանկյունից կործանարար երևույթներից, մեր պատմության հետագա ընթացքում, որովհետև նորից եմ կրկնում, մեր հետ տեղի ունեցել ամենաողբերգական բանը, որ կարող է տեղի ունենալ ցանկացած ազգի ժողովրդի հետ։ Մենք ոչ միայն ցեղասպանվել ենք, մենք հայրենազրկվել ենք, մենք հայրենիքի մի ահռելի մաս ենք կորցրել։ Սա է խնդիրը։ Եվ մենք պետք է այս դիսկուրսը բացենք եւ փորձենք հասկանալ որտեղ սխալվեցինք։ Շատ լավ, հուսով եմ իրոք այդ դառը սխալներից մենք քաղենք դասեր եւ պրակտիկ քայլերի կվերածվեն նրանք եւ չմնա միայն տենց տեսական, տենց բարոյախոսական ինչ որ կոչերի մակարդակի վրա։ Այնպես որ հուսանք այդպես է կլինի։ Եվ վերջում ուղղակի հետաքրքիր է, պատմությունը չի սիրում եթեներով խոսալ, բայց տենց դեպի ապագա, հա, ապագա պատմության հետ կապված եթե ասենք, եթե Թուրքիան ճանաչեց ցեղասպանություն, ասած ես դարել եմ ցավալի ինչպես Գերմանիան զուտ բարոյական բանի վրա մակարդակի վրա հաջորդ օրը ինչ է լինելու Սփյուռքի հետ ինձ իրոք հետաքրքիր է ինչ անելու քանի որ միավորող հիմնական այդ մագնիսը եւ հիմքը դա է ինչ է միավորելու Սփյուռքին դրանից հետո Իրեք հայկական Սփյուռքը երբեք էլ այսպես չի եղել երաշխավորված, որ ընդմիշտ է լինելու, որովհետև հայ մարդը, եթե ինքը ցանկանում է լինել հայ մարդ, ոչ միայն ինքը, այլ իր սերունդները, ապա ինքը պետք է լավագույն այդ հայապահպանության միջավայրը դա պետությունն է եւ անկախ պետությունն է առաջին հերթին եւ հայկական Սփյուռքը բոլորիս համար էլ պարզ է որ ընդհանրապես դրա վերացման, տարալուծման, այլ խնդիրների համար դա ժամանակի հարց է դա կլինի թե 50 տարվա ընթացքում, 100 տարվա, թե 500 տարվա ընթացքում, բայց դա լինելու է հատկապես գլոբալիզմի պայմաններում եւ անկախ նրանից թե Թուրքիան կճանաչի ցեղասպանությունը, չի ճանաչի ցեղասպանությունը, այդ միավորիչ գաղափարը կլինի թե չի լինի, միևնույնն է հայկական Սփյուռքը դատապարտված է։ Դա 50, 100, միգուցե 500 տարվա խնդիր է, բայց դատապարտված է։ Այսինքն այստեղ փորձել այդ ամեն ինչը պայմանավորել, որ ցեղասպանության ճանաչումով է, ես այդքան անձանց այն տեսակետն վստահ չեմ։ Եվ ի վերջո այստեղ կա նաև մի փոքր նաև ձևականության ինչ-որ մի էլեմենտ, որովհետև եթե հայկական Սփյուռքը հայկականության համար այդքան հայկականությունը իրենց համար թանկ է, այդքան հայկականությունը այսպես մեծ արժեք է, հայապահպանությունը մեծ արժեք է, ապա գոնե, այսպես ասենք, պետք է սկսեն մտածել Հայաստանի Հանրապետություն տեղափոխվելու եւ այստեղ մեզ բոլորի հավասար, մեր հետ միասին ընդհանուր ճակատագիր կերտելու եւ այդ ճակատագրի մասին պատասխանատվություն կիսելու մասին։ Սա է միակ ճանապարհը, հայապահպանության, Սփյուռքի պահպանության այլ ճանապարհ, այլ միավորիչ գաղափար չկա։ Եթե ես եւ Կալիֆոռնիայում ապրող, չգիտեմ, հայկը կամ Ջեյքը, եթե մեզ պետք է միավորի ցեղասպանության գաղափարը կներեք իմ տեսանկյունի համար, բայց ավելավար մեզ թող ոչինչ էլ չմիավորի։ Ես կարծում եմ մեզ միավորելու ավելի լավ գաղափար կա։ Դա հայկականությունն է եւ հայկական ինքնականությունն։ Գուցե հա, հենց շեշտ ավելի շատ Հայաստանի վրա անգնի այդ դեպքում։ Եթե հայոց լեզուն, հայ-առաքելական եկեղեցին, հայկական մշակույթը, մեր ընդհանուր պետությունը, մեր պետությունը
հայկական մեզ չի միավորում եւ մեզ պետք է միավորի 105 տարի առաջ տեղի ունեցած ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ դատապարտումը, այն դեպքում, երբ որ ես ապրում եմ Երևանում, օրինակ, չգիտեմ, Ջեյքը կամ Պաստաս Պողոսը ապրում է Լոս Անջելեսում, ապա ավելի լավ է թող մեզ ոչինչ չպետք։ Ես չեմ ուզում միավորվել այդ գաղափարի շուրջ, որովհետեւ դա ընդհանուր հայկականության, հայ մշակույթի, հայկական գաղափարի, մեծ գաղափարախոսության մեջ տեղ ունեցող մի փոքրիկ բաղադրիչ է գոնե ինձ համար։ Եթե ուրիշների համար դա ավելին է, քան հայկական պետությունը, հայկականությունն ու հայ մշակույթը, դա այլ խոսակցության թեմա է, բայց այնուամենայնիվ, օրինակ այս դիսկուրսը հետաքրքիր է եւ կարծում եմ մենք առաջիկայում շանս ունենալու ենք, հնարավորություն ունենալու ենք դա բացելու համար։ Այո, ինձ էլ է թվում, որ ապագան արդեն ամեն ինչ տեղը կգցի եւ ցույց կտա։